Անցնենք առաջ, Իրանը չի հանդուրժելու, որ ահաբեկիչներ լինեն իր սահմանների մոտ Երևանում, այսպիսի հայտարարություն է արել Իրանի գլխավոր դատախազ Մոհամադ Ջաֆար Մոնտազերինը։ Հայաստանի գլխավոր դատախազի հետ հանդիպել է, քննարկել 44-օրյա պատերազմի ընթացքում հակամարտության գոտում ահաբեկչական խմբավորումների տեղակայման փաստերը։ Մինչև սա Իրանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչներ հայտարարել, թե Թեհրանը ապացույցներ ունի ահաբեկիչների Ադրբեջան տեղափոխման մասին։ Ահաբեկիչները շուտապույտ կերպով պետք է անհետանան, մենք կարող ենք կտրուկ քայլեր կատարել, բայց ես ցույց ունեմ, որ մինչ այդ հարևան երկրները իրենք ձեռնամուխ կլինեն հարցի լուծմանը։ Թուրք-ադրբեջանական և վարձկան ահաբեկիչների կողմից սանձազերծված պատերազմական գործողությունների արդյունքում տարածաշրջանում, այդ թվում նաև մարդու իրավունքների պաշտպանության, սահմանների անվտանգության առնչությամբ առաջացել են նոր մարտահրավերներ, որոնք հատկապես իրավական գործընթացներում իրենց լուծումները արագ գտնելու անհրաժեշտություն ունեն։